Այսօր կխոսեմ թարգմանչական գործի, թերևս ամենակախարդական, չբացահայտված և հետաքրքիր ոլորտներից մեկը, որը ինքս համարում եմ թարգմանչական արվեստի և գործի գագաթնակետերից մեկը, դա սինխրոն թարգմանությունն է կամ համաժամանակյա և համընթաց թարգմանությունը։ Առաջին անգամ համընթաց թարգմանություն օգտագործել են 20-րդ դարի 20-ական թվականներին, կիրառվել է Փարիզի խաղաղության համաժողովի ժամանակ, հետո նաև կիրառվել է 1945-46 թվականներին հայտնի Նուրեմբերգյան դատավարության ընթացքում, նաև ՄԱԿ-ի նիստերից մեկի ժամանակ 1946 թվականին օգտագործեցին համաժամանակյա թարգմանությունը և հաստակ պարզ դարձավ առավելությունները և արդեն այդ կարգի համաժողովների նիստերի ժամանակ հասկացան, որ ավելի լավ է համաժամանակյա թարգմանություն կիրառել, քան հաջորդական թարգմանություն, որը նախատեսում է բանախոսի։ Հաջորդական թարգմանության ժամանակ բանախոսը սկզբից խոսում է, հետո նոր է կատարվում թարգմանությունը, իսկ համընթացի ժամանակ զուգահեռաբար գնում էր թարգմանությունը։ Հետագայում երկար ժամանակ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չէր ընդունում այդ ձևաչափը, սակայն 70-ականներից էլ սկսեցին ամբողջությամբ օգտագործել։ Առաջին համընթաց թարգմանության սարքերը ստեղծվել են ԱՄՆ-ում, IBM-ի կողմից։ Սարքերը իրենցից ներկայացնում են հատուկ սարքավորում գոյություն ունի, որը կարողանում է այդ ձայները փոխանցել և նաև ականջակալներ ու բարձրախոս է նախատեսված թարգմանչի համար։ Եվ ինչ շատ ավելի ամենակարևորներից է, նաև ամբողջությամբ ձայնամեկուսացված խցիկ թարգմանչական, իմաստը նրանում է, որ թարգմանիչը պետք է միայն լսի ականջակալներով բանախոսի ելույթը և կողմնակի ոչ մի ձայներ պետք է իրեն չխանգարեն առհասարակ, որպեսզի լրիվ կենտրոնացում կատարվի աշխատանքի վրա։ Նաև պատկերացրեք, մեծ սրահ է և կան 8, օրինակ 8 լեզով թարգմանվում է միջոցառումը, կամ 9-10 և շատ, և այդքան թարգմանչների ձայներն են լսվելու, եթե ձայնամեկուսացված չլինի այդ խցիկը, և այդ ժամանակ ունկնդիրներին կխանգարեն հենց թարգմանիչները։ Դա համար այդ սարքավորումները հատուկ են և շատ կարևոր է ճիշտ կիրառել դրանք։ Եվ ընթացքում հասկացան առավելությունները նաև համընթաց թարգմանության, ի տարբերություն հաջորդական թարգմանության։ Առավելություններից մեկը այն է, որ միանգամից մի քանի լեզվով հնարավոր է թարգմանել նույն ելույթը։ Հաջորդականի ժամանակ այդ հնարավորությունը չկա, առավելագույնը 2 լեզվով է թարգմանում, իսկ այս պարագայում ելույթը թարգմանվում է բազմաթիվ լեզուներով, չի ընդհատվում բանախոսի խոսքը, այսինքն շատ սահուն գնում է աշխատանքը և կողքից թարգմանությունը, և ինչն է կարևոր, նաև չին է արդայնացնում այն մարդկանց, ովքեր 2 լեզվին էլ տիրապետում են, այսինքն լինում էին հանդիսատեսներ, որոնք տիրապետում են և թարգմանության լեզվին, և բնորինակ լեզվին, և դա շատ էր խանգարում, նաև կրճատվեց այդպիսով ժամանակը միջոցառման, որովհետև միանգամից գնում է թարգմանություն առանց դադարների, և 2 անգամ սինխրոն թարգմանությունը հնարավորություն է տալիս կրճատելու ցանկացած միջոցառում։ Իհարկե այն բավականին թանկ հաճույք է, որովհետև թե վճարն է թարգմանչի շատ բարձր, թե սարքավորումներն էլ մատչելի չեն, նաև պետք է մեծ սրահներ վարձակալել և այլն և այլն, բայց միևնույն է, սինխրոն թարգմանություն մնանում է բավականին պահանջված և համավարակից հետո էլ, երբ որ ամեն ինչ փակվեց ու լոկդաուն էր հայտարարված, տարածվեց նաև սինխրոն թարգմանություն Zoom հարթակում, ինչը կրճատեց ծախսերը, այսինքն տվյալ դեպքում պատվիրատուները, կազմակերպիչները վճարում են միայն թարգմանչի ծառայությունը և Zoom հարթակի վճարը ամսական։ Նույնպես դա եւս մեկ խթան եղավ, որպեսզի շատ մեծ տարածում գտնի այս աշխատանքի ձևաչափը։ Սինխրոն թարգմանությունը համարվում է ամենածանր աշխատանքներից մեկը, շատ ծայրաստիճան ծանր, որը կարող է կատարել մարդու ուղեղը։ Այս ընթացքում, սինխրոն թարգմանության ընթացքում թարգմանչի ուղեղը կատարում է մոտավորապես 60 գործառույթ։
Այստեղ ներգրավված են ոչ միայն ուղեղի այն հատվածները, որոնք պատասխանատու են լեզվի համար, այլ նաև ներգրավված են այլ ուրիշ բարձր մակարդակի հատվածներ, եւ գիտնականները, եւ որ հետազոտել են թարգմանչի ուղեղի աշխատանքը հենց աշխատանքի ժամանակ, նրանք պարզել են, որ այստեղ ներգրավված են նաև աչք կիսագունդը, որը պատասխանատու չէ առհասարակ խոսքի համար, եւ շատ մեծ դեր ունի այստեղ այս գործընթացում այսպես կոչված բրոկի հատվածը ուղեղի, որը պատասխանատու է աշխատանքային հիշողության եւ ուշադրության համար, եւ այդ գործընթացի ընթացքում թարգմանության այդ բոլոր կիսագնդերը միմյանց հետ կապ են հաստատում, եւ ոչ միայն լեզվական հատվածներն են աշխատում, այլ նաեւ ուշադրության կենտրոնացումը, ուշադրության բաշխումն է աշխատում, այսինքն շատ-շատ մեծ աշխատանք է այդ ընթացքում կատարվում։ Նեյրոգիտության դոկտոր եւ հոգելեզվաբան Տատյանա Չերնիգովսկան ուսումնասիրել է մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիաների պատկերները, որոնք կատարվել են ՄԱԿ-ի սինխրոն թարգմանիչների աշխատանքի ժամանակ, այսինքն լուսանկարվել է իրենց ուղեղը, եւ ասում է, որ այդ պատկերը տեսնելիս ինքը ուղղակի սարսափել է ու մտածել է, ինչպես են այս մարդիկ առհասարակ կենթանի մնում, որովհետեւ այդ պատկերներում երևում է, որ ուղեղը ուղղակի բոցավառվում է, այդ լարվածությունը ամբողջությամբ պատկերը ցույց է տալիս, եւ իրականում շատ-շատ մեծ գաղտնիք է դեռևս, թե ինչ է իրականում կատարվում այդ պրոցեսում, ինչպես ասացի, մի քանի ուղեղի մի քանի հատվածներ են ներգրաված, երկու կիսագնդերը միաժամանակ, եւ ժենևյան գիտնականներն են շատ մեծ հետազոտություններ կատարում այդ ուղղությամբ, եւ նրանք եկել են այն եզրահանգման, որ գոյություն չունի ուղեղի մի հատ կոնկրետ հատված, որը հենց վերահսկում է սինխրոն թարգմանությունը։ Կատարվում է այդ գործընթացը մի քանի հատվածների ներդաշնակ միաժամանակ ակնթարթային համագործակցության արդյունքում, եւ հիմա գիտնականները հենց այդ պրոցեսն են փորձում ուսումնասիրել ու հասկանալ, ինչպես է դա կատարվում, այդ ներդաշնակ աշխատանքը, բայց միևնույն է, դա մնում է շատ առեղծվածային, կախարդական ու գաղտնի ոլորտ գիտության, որը դեռ շատ ուսումնասիրելու տեղ ունի։ Եվ շատ թարգմանիչներ ասում են, որ իրենք իրենք մի տեսակ սոմաբուլիկ վիճակում են հայտնվում ու անգամ չեն էլ հիշում, ինչ են թարգմանել, եւ ապացուցված է, որ այդ գերծանր աշխատանքը մարդու ուղեղը կարող է անել 20-ից 30 րոպեի ընթացքում։ Դրանից հետո ուղեղը սկսում է հոգնել, ծայրաստիճան հոգնել, եւ պետք է դադարեցվի աշխատանքը ու փոխարինվի մեկ այլ թարգմանչով։ Այդ միջազգային չափանիշներով հիմա այդպես է սահմանված, որ յուրաքանչյուր 20-30 րոպեն մեկ թարգմանչները պետք է միմյանց փոխարինեն, այլապես շատ-շատ հետևանքներ կարող են ծանր լինել։ Եղել են դեպքեր, երբ որ թարգմանիչը ուշագնաց է եղել, ինսուլտ է ստացել թարգմանության ընթացքում, այսինքն այդ գերծանր լարվածությունը երկար չի կարելի պահել, առողջության համար բավականին վտանգավոր է, եւ նաեւ սխալներն են սկսում ի հայտ գալ այդ 30 րոպեից հետո։ Իհարկե կան թարգմանիչներ, ովքեր կարողանում են եւ թարգմանում են ավելի երկար, եւ հաճախ ինչ-որ տեխնիկական խնդիրներ կամ դիներ են լինում, կամ միջոցառումներն են երկար տևում, եւ ստիպած ես լինում ավելի երկար դիմակայել, բայց միջազգային չափանիշները եւ առողջության տեսանկյունից չափանիշները այդպիսին են։ Եվ առհասարակ այդ ընթացքում, բացի այդ 60 գործառույթը, որ անում է մեր ուղեղը, նաեւ սրտի աշխատանքն է չափազանց արագանում, եւ հաշվարկել են, որ 1 րոպեում 160 զարկի է հասնում միջև։ Շատ թարգմանիչներ իսկապես իրոք չեն կարողանում հիշել, ինչ են թարգմանել, որովհետեւ ինչ որ մի հատ աննկարագրելի վիճակում ես դու հայտնվում, սակայն շատերը սինխրոն թարգմանությունը կապում են սովորական բիլինգվիզմի հետ։ Բիլինգվա դա այն մարդն է, ով որ տիրապետում է երկու լեզվին հավասարապես, բայց իրականում դա շատ սխալ կարծիք է, սինխրոն թարգմանիչ լինելու համար բավական չէ բիլինգվ լինել, եւ հաճախ նաեւ միջազգային կառույցներում խորհրդել չեն տալիս, որ բիլինգվերը զբաղվեն առհասարակ սինխրոն թարգմանությամբ, կարծելով, որ դա խանգարում է ինչ-որտեղ, որովհետեւ դու չես տեսնում այդ սահմանը երկու լեզուների միջև, նրանք երկուսն էլ քեզ չափազանց հարազատ են։ Իմ պարագայում կարող եմ ասել, որ բիլինգվ լինելը ինձ ընդհակառակը օգնել է,
Noi mancuți este sovorem Iercule să vom mătațel, uinți hamarait anțumă Tarkmancea ca în gorțin și sa un Egaf, e vara sărac sinhron Tarkmanțiune, baba ca în heștărbeți, uie să lăm cea înacium, șat biling sinhronistării, vă rog, baba ca în șat la venaș hatum. Zacain, astăh mi sa ca în ca, mi ai în biling linele, eli bavaraș ce arha sărac Tarkmanici linelu hamar, este hakvați în carțele, vor să încațați Tarkmanici partea vor linel banaser. Որովհետև այդ բանասիրական կրթությունը քեզ տալիս է այդ հիմնային գիտելիքները, լեզվի զգացողությունը, եւ որ դու կարողանում ես լեզվին վերաբերել որպես կոդավորված համակարգի ու ինքդ էլ ես սկսում համակարգված մտածել, ճիշտ կառույցներ կառուցել, զգալ այդ կառույցները վերծանել, եւ այդ ամեն ինչը մեզ տրվում է հենց բանասիրական կրթության շնորհիվ եւ այդքան հարյուրավոր կարդացած գրքերի շնորհիվ, որոնք նույնպես հարստացնում են բառապաշարը եւ լեզվի այդ զգացողությունը շատ ուժեղացնում են եւ առհասարակ սինխրոնի ժամանակ թարգմանիչը միանգամից մի քանի գործառույթ է կարողանում անել, որը դու կարող ես անել միայն բանասեր լինելով եւ լեզուն իսկապես զգալով։ Այդ ընթացքում ուղեղը ընկալում է տեղեկատվությունը, հետո վերամշակում է, հետո մի հատ էլ պահում է նախկինում ստացած տեղեկատվությունը, որպեսզի կարողանա շարունակի իր նախադասությունը եւ արդեն թարգմանությունն է գնում։ Եվ այդ ամենը կատարվում է ընդամենը 2-ից 4 վայրկյան ուշացումով, եւ որ բանախոսը իր խոսքը ասել է։ Այդքան աշխատանքը կարող է անել միայն իսկապես շատ բազային գիտելիքներ ունեցող անհատը։ Նաեւ այստեղ շատ կարեւոր է ֆիզիկական տոկունությունն ու առողջությունը, և ուշադրության կենտրոնացումը ու բաշխումը անդադար, արագ արձագանքելը։ Երբեմն ինձ մոտ այնպիսի զգացողություն է լինում, որ կարծես ես համակարգիչ չասեմ, բայց այդպես ինչ-որ մի հատ տեխնիկական սարք լինես, որ ընդունում է և տալիս է, ընդունում ու տալիս է, այդ գործընթացի մեջ ես ընկնում, և այստեղ իրոք շատ-շատ կարևոր է ճիշտ արձագանքելը և արագ արձագանքելը։ Նաև սինխրոնիստի պարագայում շատ կարևոր է լինել ինտելեկտուալ զարգացած ազնվորություն, որովհետև ինչքան էլ դու պատրաստվես ցանկացած միջոցառման, միշտ հնչում են ինչ-որ ընդհանուր երևույթներ, ընդհանուր նյութերի մասին է խոսվում, որը պետք է դու ճիշտ հասկանաս եւ փոխանցես եւ դրա քո ինտելեկտի ու նախկին գիտելիքների տեղեկությունների շնորհիվ, ու դու ժամանակ չունես պարզապես հարցնելու, փնտրելու, առհասարակ դու միայնակ ես, ու ընդհանրապես թարգմանչի աշխատանքը միայնակ է բավականին, և այդ վայրկյանից է կախված քո ողջ աշխատանքը, ու ոչ մեկ քեզ չի կարող օգնել, կարող է օգնել միայն քո գիտելիքները, քո տոկունությունն ու ուժը, ու այլևս ոչ մեկ, ու նաև քո ազնվությունը։ Նաև այդտեղ ազնվության չափանիշն է շատ մեծ, որ դու պետք է ազնիվ լինես բանախոսի առջև, որ փոխանցես ճիշտ իր տեղեկատվությունը, և ազնիվ լինես քո ունկնդրի առջև, որպեսզի ինքը հնարավորինս լիարժեք ստանա քո տեղեկատվությունը, որտեղ կապող օղակը միայն դու ես այդ պահին։ Եվ ինչու՞ չէ, շատ կարևոր է նաև լավ տեսողությունը մեր պարագայում, որովհետև հաճախ այդ այդ թարգմանչական խցիկները գտնվում են բավականին հեռու բեմից, և դու պետք է անընդհատ ուշադրությունը սևեռես ինչ է կատարվում բեմում, ոչինչ բաց չթողնես, երբեմն պրեզենտացիաներ են դրվում, դրանք էլ պետք է հետևես, որովհետև բանախոսը ստիր պրեզենտացիայի է ներկայացնում ամեն ինչը, ու անընդհատ դու զգաս քեզ ներգրավված այդ միջոցառման մեջ։ Դե իհարկե կարևոր է նաև լսողությունը շատ լավ, և իհարկե ճիշտ գրագետ խոսքը, շատ հստակ արտասանությունը, արտաբերությունն էլ այստեղ շատ-շատ մեծ նշանակություն ունի, թե որքանով ես դու գեղեցիկ խոսում այդ լեզվով, որով թարգմանում ես, որովհետև քո ակցենտից, քո արտասանությունից է կախված էլի հաջողությունը քո գործի և որքանով տեղեկատվությունը կընկալի քո ունկնդիրը։ Եվ իհարկե սերը, առանց սիրո այս ծանր աշխատանքը պարզապես անհնար է անել, եթե դու չես սիրում, դու չես ապրում այդ գործով, ուրեմն թարգմանչական գործը ու առհասարակ և մասնավորապես սինխրոն թարգմանությունը շատ ծանր ու անելանելի աշխատանք կարող է թվալ, ես գիտեմ շատ թարգմանիչների, որոնք պատրաստի սինխրոնիստներ են, բայց չեն անում այդ աշխատանքը, որովհետև իրանց համար դա շատ ծանր փորձություն է և գնահատում են ավելի շատ իրենց նյարդերն ու առողջությունը, քան բուն աշխատանքը, բայց եթե սիրում ես, այդ ամեն ինչը հաղթահարվում է իրականում։
asinhroni ժամանակ թարգմանիչը իրականում այդ 2-4 վայրկյան, որ ես նշեցի, ինքը շատ այդ որ ասում եմ մի քանի գործողություն են ուղեղում կատարվում, դա նաև պատճառ այն է, որ մենք մի քանի խնդիր ունենք այդ պարագայում։ Առաջին հերթին իհարկե մենք պետք է ճիշտ փոխանցենք տեղեկատվությունը։ Դա բուն մեր թարգմանչական գործի ընդհանուր նշանակությունն է, նպատակն է, բայց ճիշտ ասածն էլ է շատ ընդարձակ, եւ որն է ճիշտը թարգմանության գործում։ Այստեղ էլի դու ես մնում քո գիտելիքների ու քո խղճի առջև միայնակ, եւ նաեւ շատ ենք թարգմանում ոլորտային թարգմանություններ, որպեսզի դու կարողանաս այդ ոլորտային թարգմանությունները կատարես, դու պետք է բանախոսի չափ գրեթե իմանաս, հասկանաս այդ ոլորտ, այդ բոլոր գործընթացները, իմանաս այդ բոլոր տերմինները, այսինքն նախապես մենք մինչև բուն սինխրոն թարգմանության օրը մենք բավականին ընթերցում ենք, բառարաններ ենք կազմում, ծանոթանում, խորանում ենք այդ ոլորտի մեջ, որովհետեւ բացի այն, որ դու պարտավոր ես առհասարակ հասկանալ ինչ ես թարգմանում, հաճախ լինում են շատ խնդիրներ, որոնց պարագայում քեզ փրկում է հենց այդ գիտելիքները այդ ոլորտի, որովհետև հաճախ ձայնն է վատ լինում, կամ բանախոսը կարող է լեզվակիր չլինել ու վատ արտասանել, կամ ոչ կապակցված գեղեցիկ խոսք ունենալ, եւ դու հաճախ լրացնում ես քո այդ գիտելիքների շնորհիվ, ուզում ես հասկանալ ինչի նկատի ուներ, որովհետեւ դու արդեն տեղյակ ես այդ ոլորտից, գիտես ինքը ինչ պետք է նկատի ունենար։ Նաեւ շատ կարեւոր է տարիների հետ, որ թարգմանիչը ձեռք բերի այդ կանխազ գալու զգացողությունը, թե ինչով կավարտվի նախադասությունը, միտքը որ սալը բանախոսի, դա շատ է օգնում մեր աշխատանքում, եւ որ մենք իր խոսքի տրամաբանությունը որսում ենք ու կարողանում ենք գեղեցիկ շարունակել միտքը ավարտուն դարձնել։ Խնդիր է լինում նաեւ մեր պարագայում, եւ որ ստիպված ես լինում խմբագրել, այսինքն այդ 4 վայրկյանի ընթացքում դու բացի այն, որ գտնում ես այդ բառերը ու թարգմանում ես, դու պարտավոր ես նաև խմբագրել։ Խմբագրել ասած այսպես է լինում, իրականում հենց բանախոսը խոսում է, ես արդեն գիտեմ, քանի գիրք է կարդացել ինքը եւ կարդացել է արդյոք առհասարակ թե ոչ։ Լինում են շատ բանախոսներ, որոնք չունեն կապակցված քերականության կանոններին համահունչ խոսք։ Իհարկե իդեալական բանախոսը դա կարդացած եւ շատ գրագետ բանախոսն է, այդ դեպքում մենք գրեթե խնդիր չունենք խմբագրելու, գեղեցիկ սահուն թարգմանում ենք, բայց եթե խոսքը կապակցված չէ, եթե բանախոսը լեզվակիր չէ եւ շատ դժվար է իր համար ոչ մայրենի լեզվով խոսել, գեղեցիկ կառույցներ կազմել, այդ ընթացքում դու ստիպված ես քո ուղեղում նաեւ խմբագրել, գեղեցկացնել, դասավորել, լեզվի կանոններին համահունչ դարձնել իր խոսքը, հետո նոր թարգմանել։ Նորից այդ 2 վայրկյանի ընթացքում լինում են նաեւ խնդիր, երբ որ բանախոսը արագ է չափազանց խոսում, դա էլ է շատ մեծ խնդիր։ Կարող ենք իհարկե բանախոսին ասել, մի քիչ դանդաղ խոսի եւ այլն, բայց իրականում յուրաքանչյուր մարդ ունի իր խոսելու տեմպը, արագությունը, եւ անգամ եթե ինքը սկսի դանդաղ խոսել, նորից կվերադառնա իր բուն տեմպին, որը արագ է, այսինքն իմաստ էլ չունի իրեն զգուշացնել, որովհետեւ միևնույն է, յուրաքանչյուր մարդ խոսում է այն արագությամբ, որը իրեն հարիր է։ Եվ այս պարագայում ինչպես ենք խմբագրում, դու չես կարող, եթե շատ արագ է խոսում բանախոսը, դու չես կարող ամբողջը փոխանցել, այդ ժամանակ ստիպված մենք կոնսպեկտում ենք իր խոսքը, այսինքն վերցնում ենք ամենակարևոր հատվածները ու դրանք ենք հասցնում փոխանցել այդ ընթացքում։ Դա էլ է շատ մեծ հմտություն, որը պետք է զարգացնել աշխատանքի ընթացքում։ Եվ ամենակարևոր պահերից մեկը, որը նույնպես կուզեի նշել, որ էլի անում ենք այդ 2-4 վայրկյանի ընթացքում, դա հույզերի փոխանցումն է։ Շատ թարգմանիչներ կարծում են, որ դա կարևոր չի, չեն փոխանցում, բայց իմ կարծիքով, եթե հույզը չի փոխանցվում, էներգիան, մարդու էությունը, բնավորությունը, ուրեմն էլի դու ձախողվել ես որպես թարգմանիչ։ Իհարկե խոսքը չի գնում պաշտոնական ինչ-որ միջոցառումներին, որտեղ մոնոտոն խոսք է գնում, շատ գործնական եւ այլն, այդ դեպքում հույզեր գրեթե չկան ու կարիք էլ չկա ստեղծելու, բայց լինում են նաև շատ այնպիսի միջոցառումներ, որոնք լի են հույզերով, պատմություններով եւ ավելի ազատ ոճի են, եւ եթե դու չես փոխանցում այդ ամենը, ուրեմն էլի կիսատ է քո թարգմանությունը ստացվել, եւ նաեւ դու դառնում ես այդ բանախոսի նմանակը, կոպիտ ասած, բացի այն, որ դու իր տեղեկատվությունն ես փոխանցում, այլ նաեւ իր էությունն ես դառնում, ու քո միջոցով են նաեւ զգում այդ մարդու էությունը, ունկնդիրները, եւ այդ պարագայում չես կարող էլի անտեսել հույզերը,
Նամանավանդ հիմա շատ են թարգմանություններ կատարվում Zoom հարթակում, որտեղ չկա այդ տոնականության միջավայրը, որը կա մեծ սրահներում, և պատկերը, օրինակ, տեսնում են պատկերով Zoom-ի, ու հաճախ բանախոսներ են լինում, որոնք շատ sense բացի այն, որ խոսում են, նաև ակտիվորեն այսպես ինչ-որ շարժումներ են անում, ու դու չես կարող իրենց փոխանցել որպես սառը մոնոտոն, որովհետև դու ինքդ տեսնում են պատկերում, ինչքան ոգևորված ու ազատ է ինքը, մի հատ էլ ասում է, «Յատակայ զաժգալկա»։ Ու դու ուղղակի չես կարող ասել, որ ինքը կրակի կտոր է, ու այդ կրակի կտոր լինելն էլ պետք է փոխանցես այդ հույզով։ Վերջերս մի հատ միջոցառում ունենք թարգմանում, և շատ ինքը ազատ ոճի միջոցառում էր, ավելի տոնական, պետք է լիներ օֆլայն, բայց անցկացվեց Zoom-ով, և ինքը բավականին ոգևորիչ, ուրախ միջոցառում էր, ու մենք ամբողջ թարգմանչներով շատ մեծ ջանք թափեցինք, որպեսզի այդ էներգետիկան մենք փոխանցենք միջոցառման, որը եղել էր մեծ սրահներում, և վերջում մեզ կազմակերպիչները շնորհակալություն հայտնեցին, որ մենք ոչ միայն փոխանցեցինք այդ տեղեկատվությունը կարևոր, որ հնչել էր, այլ նաև այդ էներգիան, այդ ոգևորությունը, որ պետք է լիներ։ Իհարկե շատ կարևոր է նաև մշակույթը մեր պարագայում, որովհետև մենք ոչ միայն մեկ լեզվական կոդից անցում ենք կատարում մեկ այլ լեզվական կոդ, այլ նաև մենք թարգմանում ենք մեկ մշակույթից մեկ այլ մշակույթ։ Եվ եթե ինչ-որ մի արտահայտություն, խոսելա ոչ, բառապաշար հարիր է ինչ-որ մշակույթում և գրեհիկ չի համարվում, կարող է լրիվ այլ բան լինել այդ մյուս մշակույթում, որին դու փոխանցում ես։ Եվ այստեղ սահմանն էլ նույնպես պետք է զգալ, այդ միջինը շատ-շատ կարևոր է հասկանալ ու նորից չտապալվել որպես թարգմանիչ ու հասկանալ, որ այս հոգեբանությունը այստեղ որ կա, այս բնօրինակ լեզվում չկա, այն մյուս լեզվում, և դու պետք է այդ մի երկու վայրկյանի ընթացքում նաև գտնես այդ ճիշտ արտահայտչամիջոցները, որոնք հարիր են։ Օրինակ հայհոյանքը ռուսական, ռուսկի մատ, որ ասում են, իրենց բառապաշարում դա շատ նորմալ է, անթատ խոսում են, և ոչ ֆորմալ միջոցառումներում շատ է հնչում, բայց դու չես կարող հայհոյանք փոխանցել հայերենում, որովհետև հայերենում դա կրկնակի ծանր է, կրկնակի բռի է հնչում, բայց միևնույն ժամանակ դու չես կարող այն փոխանցել շատ գրական, որովհետև միևնույն է, այն բռի խոսք է։ Հետևաբար պետք է նորից այդ մի երկու վայրկյան ընթացքում դու գտնես այդ միջինը, որ ինքը հնչի և խոսակցական, բայց ոչ շատ կոպիտ, որը հասնում է, ասենք, հայերենում հայհոյանքը։ Նույն խնդիր ունենք նաև ասացվածքների հետ, թևավոր խոսքերի, թարգմանչի այդ, որ ասում 160 է խփում, դառնում է եւի 192-200 սրտի զարկը, եւ որ բանախոս ասում է, ինչպես ասում են այս ասացվածքում, ու դու պետք է այդ վարկյանի ընթացքում նաև իմանաս այն մյուս լեզվում հարմար թևավոր խոսքերը, ասացվածքները ճիշտ փոխանցես, բառացի ոչ մի կերպ չես կարող դա անել, կամ հումորներ կան այդ մշակույթում, կամ ֆիլմեր, որոնք նույնպես հաճախ օրինակ են բերվում, ու դու պետք է հասկանաս այս մյուս մշակույթում ոնց փոխանցես, այստեղի մարդիկ արդյոք տեղյակ են, կամ որ չափով են տեղյակ դրանից, ու դա հնարավորինս էլի գեղեցիկ կարողանաս անել։ Իրականում ես միշտ համեմատում եմ թարգմանչական գործը առհասարակ և համաժամանակյա թարգմանությունը առավել ևս, համեմատում եմ ոսկերչի աշխատանքի հետ, որովհետև ամեն դետալ կարևոր է, այստեղ չկա ոչ մի ավելորդ բառ, ոչ մի ավելորդ ինտոնացիա, տրամադրություն, ամեն դետալը կարևոր է, և այդ դետալներով դու ստեղծում ես, հավաքում ես այն գեղեցկությունը, որը ներկայացնում է իրենց զարդը, ու ոչ մի սխալմունք չպետք է լինի, ոչ մի թերություն չպետք է լինի, որ այդ վերջնական գեղեցկությունը դու ունենաս, և այդպեսին է հենց թարգմանչական գործը։ Իրականում յուրաքանչյուր սինխրոն թարգմանությունից հետո լինում ես լրիվ դատարկված, հոգնած, սարսափելի, այդ ժամանակ ընդհանրապես ոնց որ քո հոգին ամբողջությամբ դու տվել ես արդեն, ու ոչինչ չունես էլ քոնը, ահավոր գերհոգնած վիճակ է լինում, ուղեղը ցավում է, իսկապես ցավում է, ու ոչ մի ցանկություն չի լինում, թե խոսելու, թե չգիտեմ ուտելու, ինչ-որ բան ասելու, ոչինչ չես ուզում, բայց միևնույն ժամանակ այդ գործի ժամանակ դու զգում ես, որ այդ գերագույն երջանկությունն է, և ադրենալինի շատ մեծ ներհոսք է, և հասկանում ես, որ դու ճիշտ ժամանակին և ճիշտ տեղում ես, ու այստեղ պետք է լինես, ու քո ամբողջ կյանքն է դրա համար նախատեսված լիղել, այդ վարպետության համար, այդ հրաշքը իրագործելու համար, և երջանկության այդ պահերը հենց մասնագետի կարծում եմ ամենակարևոր պահերն են,
vor hascanas vor izurcher ait kankrtutyunə yev ashxatankə ko yev du qarogh es da anel u ko unakutyunneri ko krtutyan ko ashxatanki shnorhiv yerku tarber azgeri tarber hokebanutyunneri yev mshakuytneri nerkayatsutsichner oronk tarber lezuneri lezvakirner en qaroghanum en mimyants et kap stegtsel mimyants haskanal tegey unenum pokh ambrnum այդ քո աշխատանքի միջնորդ աշխատանքի շնորհիվ